Պարզվում է, կալուգացի օլիգարխին չի բավարարում այն խայտառակությունը, որ պատերազմի հաշմանդամ մարդկանց սոցիալական իրավիճակից օգտվելով 10,000 դրամով նրանց տանում են իրենց հավանքներին, այնուհետև ամենավերջին հայհոյանքները հնչեցնում նրանց հասցեին։ Երեկ էլ տեղեկատվություն են տարածել դրա թիմակիցները, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից դիրքեր են զիջվել կամ դիրք է զիջվել։ Դե բնականաբար Պաշտպանության նախարարությունը դա հերքել է րոպեներ հետո, այնուհետև այսօր արդեն քննչական կոմիտեն ինչա պարզում։ Նախ քրեական գործ է հարուցվել սուտ մատնության մասով, եւ ըստ էության այստեղ կազմակերպված սուտ մատնություն է, եւ մարդիկ օգտվելով մեկ այլ անձի ոչ սթափ վիճակից նկարել են նաեւ այս վիդեոն։ Իհարկե քննչական մարմինները լիահույս են, որ ամբողջությամբ կբացահայտեն նաեւ կազմակերպիչներին, բայց ես մի կարևոր բան եմ ուզում ասել։ Սա հիբրիդային գրոհ է։ Սա հարձակում է Հայաստանի Հանրապետության վրա, մեր առաջնագծում կանգնած զինվորի վրա, մեր անվտանգային համակարգի վրա։ Դուք հիբրիդային գրոհային մարտիկներ եք, օտարերկրյա հիբրիդային գրոհային մարտիկներ։ Կալուգացի օլիգարխ, դուք հիբրիդային գործիք եք։